Բացի դրանից ես քաղաքական ուժի ղեկավար եմ եւ ամեն այսօր ես հանդիպում եմ բազմաթիվ մարդկանց հետ եւ հստակ արտահայտում եմ իմ վերաբերմունքը, իմ կարծիքը տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Այնպես որ օրերս Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել Հանրային հեռուստաընկերությանը եւ խոսել էր Լեռնային Ղարաբաղի գործընթացից, հետևել եք, հա, եւ ինչ քննադատական կտակ, ինչպես կմեկնաբանեք բանակցային գործընթացի եւ ոչ միայն արված հայտարարությունները նրա, եթե դուք դերասնեմ, առավելևս որ մեղավորության սլակները ձեզ էլ։ Ես անկեղծ ասած այդ ելույթի մեջ տեսել եմ բազմաթիվ սեր ու երձիկներ, ինչպես միշտ, բայց պետք է հստակ ընդգծեմ մի կարևոր հանգամանք. Հայաստանի կառավարիչը խոստովանեց, որ ինքը Լեռնային Ղարաբաղը զոհաբերել է գիտակցաբար, երբ որ նա խոսում էր ինչ-որ մահակների մասին, այսինքն իր համար Լեռնային Ղարաբաղի հարցը մահակ էր Հայաստանի գլխին, ուղղակի ես չհասկացա, թե որ մահակների մասին էր խոսում, կամ ովքեր էին այդ մահակները պարզել Հայաստանի գլխին, համանախագաները, ովքեր հինգ անգամ գրավոր հայտարարություն են տարածել Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի մասին, որ այն պետք է որոշվի ազատ կամարտահայտությամբ։ Որ երկրի մասին էր խոսում, ում մասին էր խոսում, որ մահակ է պարզել Հայաստանի գլխի, միգուցե այն երկրի, որը մեզ միլիարդներով անվճար և զերծգներով սպառազինություն է մատակարարել, և ինչ ամբողջությամբ ինքը հանձնել է Ադրբեջանին, բայց ունե հասկացանք բոլորս իր խոստովանությունը, և ինքը շատ ճիշտ է, միակ ճիշտ բանը որ ասեց, ինքը գիտակցաբար է զոհել Ղարաբաղը։ Ինքը ասում է, պարոն նախագահ, որ ըստ էության Ղարաբաղյան հարցի լուծում ըստ էության որևէ փաթեթով չէր ենթադրվում եւ պնդում է, թե միակ տարբերակը, որ լուծում է ենթադրում իր ասելով Մեղրիի տարբերակն է, դրանից հետո նաեւ պարզաբանելով ասում է, որ 16-ից հետո ի հայտ է եկել նաեւ երրորդ փաստաթուղթ, որով առհասարակ սկսվում է պետական ոչ միայն տարածքների հանձնման հարցների օրակարգում, արդեն պետական կարգի լուծարման խնդիրը դեռ այդ ժամանակ է ասում, ինչպես կարծագանք եք։ Ինքը ստում է, ինքը պայծառատես չի, որպեսզի ենթադրություններ անի ապագայի մասին։ Շատ հստակ մենք ասել ենք, մենք ունենք բոլոր փաստաթղթերը, թող ինքը ցույց տա մի փաստաթուղթ, որտեղ իր ասածը դեր է գտել, և թող ասի, այ սրանով
փակվել է Լեռնային Ղարաբաղը։ Ասում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ որ ինքը պետք է որոշեր Լեռնային Ղարաբաղը ոնց պետք է իր կյանքը կազմակերպի միջև վերջնական կարգավիճակը ըստ իրեն արդեն ենթադրում էր միջանկյալ կարգավիճակի այդ ստատուս քվոյի զրոյացում։ Նորից եմ ասում, ինքը արդյոք պայծառապես է որ այդպիսի ենթադրությունները անում։ Բայց գոյություն ունեն հաստատել նախագծեր համաձայն ուղի Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում է ազատ կամ արտահայտությամբ։ Թող ասի, որ այդպիսի բան չի եղել ու հրապարակի որևէ հաստատում։ Մենք ինչ ասում ենք, դա հաստարկում ենք եղած թղթերով, հաստատ թղթերով։ Բայց այդ ՄԱԿ-ի հաստատ թղթի հետ կապված ճիշտ է, որ միջանկյալ կարգավիճակի զրոյացումն էր դա ենթադրում, եւ կան նման հաստատուկ բաներ։ Ես հավաստիացնում եմ, եւ ոչ միայն խոսքերով եմ հավաստիացնում, կան բոլոր հաստատ թղթերով։ Առհամարին, որ Ղազանից հետո որևէ էական բան չի փոխվել բանակցային պրոցեսում, որ Ղազանից հետո միշտ անկախ նրանից, թե ձևակերպումները ինչպեսին են եղել, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում էր ազատ կամ արտահայտությամբ։ Միջանկյալ կարգավիճակը փոխվում էր, մեղադրեց նաև նախկին իշխանությունը։ Փոփոխության ենթարկվում է, բայց այդ փոփոխությունները էական բան չէին փոխում։ Լեռնային Ղարաբաղը հնարավորություն էր ունենում իր ընտրված մարմիններով, իր նշանակված կառույցներով կառավարել կյանքը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Սա նաև մեղադրեց նախկին իշխանությունը և ինքը և նախկինները ռեսուրս են ուղղել Արցախին, միջդեռ պետք է Հայաստանին ուղղեին, այսինքն ամբողջ ռեսուրսները բաթնվել են եւ պարզել, որ հարցը լուծված է։ Արդյոք նման բան եղել է եւ այս այն ջանքերը, որ գործադրվել են, զուր են։ Նախ ինքը չի ասել ռեսուրսը, այլ ինքը ասել է, որ հսկայական, թե չգիտեմ, առուձի բաժինը ռեսուրսներին ընտեղ է ուղղել, ինչ որ սուտ է դասակարգապես, սուտ է։ Որ ռեսուրսների մասին է խոսում, թող ավելի հստակ ասեմ, Լեռնային Ղարաբաղի բյուջեն ձևավորվում է ինչպես իրենց ներքին հարկերի հավաքումից, այլ միջոցներից, այնպես էլ Հայաստանից տրվող վարկով, որը հստակ փոփոխություն չեմ ուզում ասել, որը կազմում է մեր բյուջեի միզեր մասը, փոքր մասը, ճնչին մասը։ Այո, ես չեմ բացառում, որ ընդեղ նաև լրացուցիչ ծախսեր են եղել է սպառազինությունից ձերբերում եւ այլն, բայց դա չի կարող լինել առողջի բաժին։ Պարոն նախագահ, դրանք փաստերով ապացուցված բան են, շատ ակնհայտ է։ Եվ եթե նույնիսկ շատ մեծ ռեսուրս պետք է դնեինք, բայց ներազգային խնդիրը լուծելու համար իհարկե պետք է դնեինք, պարտավոր էինք դնել։ Ո՞վ է հենց այնպես, առանց որևէ բանի տալու ես։ Պարոն նախագահ, թերևս ամփոփելով, նախ ուր կտանեն այս իշխանությունների ռևոլտատները, արևմտյան հարթակներ, ռուսական հարթակներ մեզ ուր են հասցնելու, և նաև ամփոփելով տարին ձեր բարեմաղթանքը հայ ժողովրդին, այդ թվում մեր արցախահայ 120,000 եղբայրներին ու քույրերին, որոնք կանգնած են բազմաթիվ անվտանգային և սոցիալական խնդիրների առաջ անորոշության մեջ, և 2024-ին անելիքները։ Մի հարցի մեջ, չգիտեմ, այնքան պատասխան պետք դնեմ, որ նույնիսկ լրագրողները կամ օպերատորները հոգնեն ու գնան։ Նախ ես չեմ կարող ասել, թե որ հարթակից որ հարթակ են գնալու, բայց որ թարվարում ենք, դա արդեն փաստ է։ Գալիք տարում առաջին հերթին ես բոլորիս մաղթում եմ խոհեմություն ու նորից տրամաբանություն, որպեսզի մարդկանց և իրադարձությունների մասին դատենք ոչ միայն մեր լսածով, այլ նաև մեր տեսածով։ Այսինքն մարդկանց դատենք ոչ թե ելնելով իրենց խոսքերից, այլ իրենց գործերից։ Ես կարծում եմ, որ մենք
Բոլորս պիտի դադարենք օրոտեսությամբ եւ վախերով համակված թաղել մեր ազգային ոգին ու արժանապատվությունը։ Ես կարծում եմ, որ եւ մարդում եմ, որպեսզի մենք հավատանք մեր ուժերին, հավատանք հաջողությանը, հավատանք հաղթանակին, որովհետև առանց դրա ընդհանրապես երևի անիմաստ է, անհատ մարդու համար ապրել և հասարակության համար գործ է։ Մենք պետք է հավատանք մեր ուժերին, մենք պետք է հավատանք հաջողությանը։ 2024-ին և վերջապես, որ կարծում եմ ամենակարևորն է, մենք պետք է արժանի լինենք մեր նահատակների հիշատակին։ Պարոն նախագահ, քան որ դուք ասում եք Արցախի էջը փակված չէ, հնարավոր է էլի ինչ-որ փոփոխություններ լինեն, հնարավոր է նաև շրջադարձ, եթե բանակցողը փոխվի, այդ դեպքում մյուս տարի դուք անձամբ ինչ եք անելու, որպեսզի բանակցողը փոխվի, նկատի ունեմ ինչ կոնկրետ գործողություններ են լինելու, որոնք հնարավոր կլինի, որպեսզի ընդդիմությունը ի վերջո ունենա կոնսոլիդացիա, լայն կոնսոլիդացիա, և այդ կոնսոլիդացիան լինի նաև ժողովրդի հետ։ Ես ամեն ինչ անել եմ, ում պետք է օգնել, օգնում եմ, մենք բոլորս ամբողջ կուսակցությունով չի եղել նախաձեռնել շարժում, որին չմասնակցենք և որի մասը չկազմենք, իսկ նախաձեռնել տեսնենք, միգուցե հենց լրագրողներով հավաքում, եթե որոշեք, որ ես կարող եմ նախաձեռնել, դա նախաձեռնել։ Պարոն նախագահ, իշխանությունը ըստեյությամբ հայտարարում է, բաց որ Արցախի էջը փակված են համարում, Ալիև այնտեղից պահանջում է, որ խաղաղության պայմանագրում ռևանշի մասին ամրագրում լինի, որ ռևանշ չլինի, նախ ադրբեջանական կողմի ես պահանջը, պայմանը ինչով կբացատրեք, և ի վերջո, եթե այսպիսի իրավիճակ է, դեպքում ո՞նց է լինելու, ի վերջո ռևանշով է լուծվելու Արցախի հարցը։ Գիտեք, նախ ես որպես բացարձակ ճշմարտություն չեմ ընդունում ձեր ինֆորմացիան առայն, թե ինչ է գրված այդ պայմանագիր կոչվածում 21, բայց որ այդ ռևանշ ասվածը շատ է օգտագործում մեր հասարակության մեջ, ես մի քիչ տարակուսում եմ, ասինքն ռևանշ ասելով որևէ վատ բան եք հասկանում, գիտեք, ես շատ երկար ժամանակ է, որ խաղում եմ շախմատում, և այդ շախմատով շախմատի աշխարհում եմ, և գիտեք, քանի անգամ է եղել, որ մաչ ռևանշ են ասել աշխարհի, այսպես ասեմ, չեմպիոնության համար։ Միթե այդ մարդիկ խելացի չեն եղել, միթե այդ մարդիկ կյանքի ոչինչ չեն ասել, ռևանշ ինչ ա նշանակում ռևանշ։ Ռևանշը նշանակում է նոր հաջողության հասնել։ Ուրիշ բան, երբ որ կա այսպես փիլիսոփայական տերմին ռևանշիստներ և այլն, բայց այդ տերմինը չգիտեմ, թե որքանով է գիտական և որքանով է հնարված է մարդկանց կողմից, ովքեր ինչ-որ բանի հասել են և ուզում են դրա վրա այսպես ամբողջովին մնալ, ուրիշին ոչինչ չտալ։ Ես ռևանշի տակ որևէ վատ բան չեմ ասում, ասենքն ադրբեջանցիների համար ռևանշ է ցա, եթե այդպես ապա իրանց կարելի է մեզ չի կարելի, միթե մենք ասել ենք այն աստիճանի, որ իրանց ամեն ինչ կարելի է, մեզ ոչինչ չի կարելի, արդյոք դա ճիշտ դիրքորոշում է, արդյոք արժի դրա համար ապրել, երբ որ դու ոչ մի իրավունք չունես, ուրիշները բոլոր իրավունքները ունեն։ Պարոն նախագահ, ռևանշիստներ ասելով ադրբեջանամեջ շրջանակները, հենց այդ թվում Մեթյու Բրայզան, նկատի ուներ հենց ընդդիմությանը և նաև Սփյուռքի տարբեր գործիչների, որոնք Արցախի ու Հայաստանի հարցում բազմաթիվ քայլերի են գնացել, սա ինչպես կմեկնաբանեք։ Մեկնաբանելու ինչ կա,
Ասինքն, չգիտեմ, եթե Սրանով են պայմանավորված վախերը, ձեզանով են պայմանավորված վախերը ադրբեջանական իշխանությունների։ Ես չեմ կարծում, որ դից հիմա այնպեսի ուժեր ներկայացնում ադրբեջանցիները ինձ վախենան։ Ամեն դեպքում իրականում են։ Դե ես ուրախ եմ, որ դուք այդպես եք կարծում, շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, բայց գիտեք, հետո որ ասում ա դրա մասին, իր երկրում կա անդիմություն, թե չէ։ Չկա, ես չգիտեմ ով ասել դրա մասին, ինչ ասել, բայց անդիմությանը բոլորին նույն, այսպես ասեմ, շարքում դասել, հետև կարծում եմ տրամաբանական չի։ Պարոն նախագահ, Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի հետ հանդիպումներ ունենում եք, այսինքն կան քննարկումներ, ստացված իրավիճակում ինքը վերջերս իր խորհրդականը խոսել էր հրամանագրի չեղարկման մասին, և Հայաստանի իշխանությունը դրա շուրջ մեծ աղմուկ բարձրացրեց, հայտարարեցին, թե նա իրավունք չունի Հայաստանում որևէ այլ հրամանագիր ստորագրել և այլ, այս իրավիճակի հետ կապված իր հետ հանդիպումներ, քննարկումներ ունենում եք։ Այո, ես հանդիպումներ ունեցել եմ Սամվել Շահրամանյանի հետ, բայց ինչ վերաբերում է խորհրդականի ասացին, ապա նա հողում է կատարել բոլորովին այլ փաստաթղթի վրա, հոկտեմբերի ստորագրված փաստաթղթի վրա, որը որևէ կապ չուներ նախորդ հրամանագրի հետ։ Ես կարծում եմ, որ բոլոր բարագաներում Սամվել Շահրամանյանը կգտնի այն լուծումը, որը օգուտ կլինի մեր ժողովրդին, իրեն չի խայտառակի բոլոր ժամանակներում, և կբացառի այն հանգամանքը, որ մեկ մարդ, նույնիսկ եթե նա Հանրապետության նախագահ է, կարող է լուծարել այդ հանրապետությունը, չի կարող այդպիսի բան լինել, այդպիսի նախադեպեր չեն եղել և չեն էլ կարող լինել։ Պարոն նախագահ, նաև դուք ասացիք, որ հիմա տարբեր հարթակներ կարծես թե թռվռում ենք, այդպես ձևակերպեցիք, ես ուզում եմ հիշեցնել, որ պարբերաբար փորձում են նաև զուգահեռներ անցկացնել ձեր կողմից Եվևի քաղաքականության և այսօրվա Նիկոլ Փաշինյանի քաղաքականության հետ, կան այդ զուգահեռները։ Ոչ, դրանք բոլորովին իրար նման չեն, բայց մի բան ասեմ, էլ եթե այսօր ինչքան ասեք, ես դեռ կանգնեմ, հետո ինչ չեք մեղադրի, չէ՞ որ ես լավում եմ, պայմանավորում եմ։ Ոչ, դրանք բոլորովին այլ բաներ են, և ասեմ, որևէ աղերս իրար հետ չունեն։ Դուք այդքան ժամանակ մեր վարած քաղաքականության ընթացքում լսել եք, որ ինչ-որ բանում մեզ պարտադրեն հրապարակալ, ոչ թե ենթադրեն, հա, ինչ-որ, այսպես ասեմ, լրագրողներ, բամբասանքներ տարածեն և այլն, այդ բամբասանքներ ինչքան ասեք եղել են, բայց տեսել եք, կամ արևմուտքից, կամ մեր դաշնակիցների կողմից, կամ արևելքից, որ ինչ-որ, այսպես, պարտադրանքներ բաց հնչեցնեմ պաշտպանատարանցի։ Ես չեմ հիշում այդպիսի դեպքեր, որովհետև մենք անում էինք քայլեր, որոնք բխում էին մեր երկրի շահերից և արկածախնդրության հետ որևէ առնչություն չունեին։ Ես ընդամենը վերեմ ձեզ երկրորդ, եթե մենք շարունակենք մեր հարաբերությունները ապտի հետ, ապա մենք միլիարդավոր դոլարների սպառազինություն չենք ունենա։ Իհարկե, այդ սպառազինությունը անվանում են այսօրվա վայ իշխանությունները մետաղիճարթուն, բայց մենք տեսնում ենք այդ մետաղիճարթունը ինչպես է օգտագործվում հմուտ օգտագործողների կողմից, օրինակ Ուկրաինայում։ Եթե մենք չանդամակցեինք Եվրասիական տնտեսականության, այսօրվա
տարբեր շրջանակ։ Դե, այդ տարբեր շրջանակները կարող են ենթադրություններ անել, բայց ես միտքս ավարտեմ նորանցնում ձեր հարցին, հա՞։ Եթե մենք չանդամակցեինք Եվրասիական տնտեսական միությանը, այսօրվա Հայաստանի տնտեսությունը չոքել է, մաղվիս բնի մաստով չոքել է, որևէտև եթե այդ հարցերով հետաքրում եք, դիտեսնեք, որ մեր տնտեսությունը զարգանում է ներկրում արտահանումով։ Մեր արտահանման ամենամեծ բաժինը դրանք վերգետնյա, և վերջերյա տրանսպորտային միջոցներն են, այսինքն երևի են սեպուկ մեկեր, ինչ էր այդ մեքենաները, որ տենց տասնյակ հազարներով արտադրում ենք, երևի դրանցպանում այդ է։ Կամ չգիտեմ, տարբեր բան է, ուրեմն ինչ վերաբերում եմ արտադրելու, ես երբեք հրապարակավ չեմ ասել, բայց հիմա հանգիստ կարող եմ ասել, որ ես ուղղ երկու տարի առաջարկում էի, խնդրում էի սկզբից մասային միությանը, այնուհետև Եվրասիական տնտեսական միությանը, և անդամակցող երկրներին խնդրում էի Հայաստանին ընդունել այդ կառույց, շատ հարց պատճառով, որովհետև այդ կառույցին չանդամակցելը բերելու էր այն իրավիճակին, ինչ իրավիճակ ստեղծվեց, օրինակ, Մոլդովայում, Վրաստանում, ավելի վատ Ուկրաինայում և մնացած տեղում։ Մեր տնտեսության այն ժամանակ մի հիմնական մասը կազմում էր գյուղատնտեսությունը։ Մենք ունեինք 300,000 գյուղացիական տնտեսություններ, այդ մարդիկ ինչ պետք անեին, որտեղ պետք ծախեինք մեր կոնյակը, մեր ծիրանը, չգիտեմ, այդքան ջերմոսները, կարող է տանեինք Թուրքիա լոլիկ վաճառելու, կամ Փարիզ կոնյակ, իսկ այն, որ հիմա փորձում են ընդգորում, դրա մասին շատ հստակ գիտեին Եվրամիության մեր գործընկերները, շատ հստակ գիտեին, և դու պատահական եք համարում, արդյոք եթե ինչպես ձեր ասած այդ շրջանակները կարծիք են հայտնում, որ իբր մեզ պարտադրել են, իբր մենք խաբել ենք Եվրամիության, արդյոք խաբելու պարագայում Եվրամիությունը թույլ կտար իրեն մեզ հետ ստորագրելու մի այնպիսի պայմանագիր, սեպակոչվածը, որ պատիվ է բերեն ցանկացած երկրի։ Հանրությունը չգիտեր, դրա համար են այդպես։ Հանրությունը ոչ չգիտեր, բայց այստեղ որ ԵԱՏՄ-ին անդամակցելու առաջարկները, ասում են ինչ հիշերվա մեջ ձեզ դիպել։ Դուք ճիշտ չեք ասում, որովհետև հանրությունը շատ լավ գիտեր, որ մենք ուղիղ 2 տարի զուգահեռաբար բանակցում էինք ինչպես Եվրամիության հետ, այնպես էլ Եվրասիական տնտեսական միությանը նախորդած մաքսային միության հետ, ուղի 2 տարի, և դա ինպիսի մի բան չի, որ կախնի լիներ, նան դրա մասին տեղել է մանրում տեղեկություններ, բազմատիվ անդամներ, բացի դրանից, կոնկրետ մարդիկ, մասնիակներով գալիս էին կառավարության, շենք, մտնում էին տարբեր կառույցներ, ուսումնասիրում տարբեր կառույցների գործունեությունը, ինչպես կարող էր դա գաղտնի մնալ, իմ աստղովն է, բայց հիմա հարցազրույցի կանում, թե… Մի հարցել, հիմա երբ որ փորձում են տնտեսապես, իշխանությունը չի հերքում, որ ԵԱՏՄ-ն Հայաստանի համար արդյունավետ հարթակ է, մյուս կողմից հապկից դժգոհ են, դուք ինչ եք կարծում, հնարավոր է անվտանգային հարցերը փնտրել այլ երկրներում, այլ կառույցներում, բայց տնտեսապես անդամակցել և շարունակել, և ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Բազմաթիվ անգամներ ասել եմ, որ անհնար է մի տեղ ունենալ անվտանգության, այսպես ասեմ, միջավայր, կողմը տնտեսություն, ոչ, դա հնարավոր չի, բայց դուք մեր մտով ես ետ վերադարձիք մինչև 18-ի, այդ նույն մարդիկ, ովքեր հենց հաճույքով ուզում են օգտվել Եվրասիական տնտեսական միության ընձեռնած հնարավորություններից, բայց ինչի էին, երբ իրանք իշխանություն չունեին, ապեղ-ծպեղ խոսում, սա արդեն ձեզ համար
հաստարկ չի, որ այդ մարդիկ ոչ թե ղեկավարվում են օբյեկտիվ գործոններով, օբյեկտիվ իրականությամբ, այլ իշխանության հասնելու համար պարտաստեն իրենց ճղել։ Պարտաստել Արցախը կորցնել, նոր վերադառնալ ռուսական հարթակ։ Ես առաջարկում եմ, որ զուշավոր խոսենք ռուսական հարթակ վերադառնալու մասին։ Դեռ կտեսնենք, թե ուր ենք թռնում։ Այսինքն վերջնական։ Լավ, շատ-շատ շնորհակալ եմ և խնդրում եմ ինձ չմեղադրել չխոսելու մեջ։ Շնորհակալություն։